դու մեն սենց ռոժը դեմքը սենց յախիդնի, այ մարդ, եթե պետք է մունատ գաս այդ մարդկանց վրա, ուր ես մտել, ասեմ ավելին, TikTok-ում չկա երիտասարդ, TikTok-ում բոլորը 30 անց են։ Սիրելիներ, եւ եկավ ժամանակը խոսելու հայկական TikTok-ից։ Այսօր խոսելու եմ, թե ինչն է ինձ այդտեղ շատ զարմացրել, շոկի ենթարկել եւ նաեւ խոսելու եմ դրական բաների մասին։ Ես Ֆրաու Լալայանն եմ, ով որ ինձ չգիտի, եւ խոսում եմ Գերմանիայի, Եվրոպայի, ինտեգրման, կյանքի, աշխատանքի, ուսուցման վերաբերյալ եւ նաեւ հասարակական որոշ թեմաներին եմ անդրադառնում, համեմատություն եմ անում Հայաստանի եւ Եվրոպայի միջեւ։ Եվ իմ ընկերները միշտ ասում են, որ քո տեսանյութերը YouTube-յան իրենք ինֆորմատիվ բնույթ ունեն, ինչ կլինի կտրտի եւ հերթով ներկայացրու TikTok-ում ավելի մեծ լսարանի կարող ես հասնել, այնտեղ հայերը շատ ավելի շատ են, ու երկար ժամանակ ես անկեղծ ասած խուսափում էի, որովհետեւ TikTok-ը գիտեի, որ երիտասարդների հարթակ է, որտեղ այդպես երաժշտության տակ բերանը բացում փակում են, ինչ որ ապարում են եւ այլն, ես էլ մեր մեջ ասած են տարիքի չեմ, տենց բաներով զբաղվեմ, ինձ հետաքրքիր էլ չի։ Ու ինչը եղավ իմ զարմանքը, որ իսկապես TikTok-ում շատ հայեր են, շատ ավելի ներգրաված է մանավանդ մեր սփյուռքը, ու իմ ընկերները ճիշտ եղան, հենց իմ առաջին վիդեոն, որը ես միգրացիայի վերաբերյալ մինչև մի րոպեանոց վիդեո էր, 100 այս պահին 100,000-ից ավելի դիտում ունի, 100,000-ից շատ է, կոնկրետ թիվը հիմա չեմ կարող ասել, հիմա կներկայացնեմ։ Ու իմ վիդեոները երևի 2 շաբաթ է ինչ ես ակտիվորեն տեղադրում եմ, բավականին մեծ արձագանք ունեն, ես արդեն ունեմ 1000-ից ավել այնտեղ բաժանորդ եւ այդպես շատ պոզիտիվ արձագանք ունի TikTok-յան հարթակը իմ եւ վիդեոների նկատմամբ եւ մարդիկ կոմենտում են եւ պոզիտիվ եմ մենակ տեսնում, ինչը բնականաբար YouTube-ում այդպես չէ, ինձ թվում էր, որ միշտ YouTube-ը շատ ավելի այսպես դրական, մարդիկ շատ ավելի բարի են, բայց ստացվում է, որ TikTok-ում շատ ավելի տոլերանտ են, որովհետև YouTube-ը մեկ-մեկ շատ տոքսիկ է։ Առանձին մի հատ վիդեո կանեմ բացասական կոմենտների մասին։ Հետևեք, անպայման խոսելու եմ, որովհետև շատ կարևոր բաների մասին կուզեմ խոսել։ Իսկ TikTok-ում այդպես շատ բարի մարդիկ ընդ որում չեն առանձնապես կոմենտում, եթե կոմենտում են սիրտիկներ են ուղարկում, իսկ YouTube-ում դուք տեսնում եք մարդիկ այսպես երկար լավաշներ, թե դրական, թե բացասական, ասեմ ավելին, TikTok-ում չկա երիտասարդ, TikTok-ում բոլորը 30 անց են, եթե ոչ ավելի տարիքով մեծ, հենց դա ինձ զարմացրեց, ու եւ որ նայում եմ գերմանական TikTok-ը, որտեղ մարդիկ այ իմ նման նյութեր են տալիս, տեղեկատվություն, հետաքրքիր լուրերին կարող ես ծանոթանալ կամ էլ պարզապես հումոր են անում, մի տեսակ հայկական TikTok-ը ապրում է սյուր իրականության մեջ։ Ժողովուրդ հայկական TikTok-ի 99%-ը չեմ էլ կարող ասել զվարճանք է կամ հումոր է, պարզապես մի քանի նկարներ են երաժշտության ներքո, ու նայում ես մարդը 20,000 հետևորդ ունի, մարդը 100,000 հետևորդ ունի, մտածում ես հələ սպասի մտնեմ երևի ինչ որ հետաքրքիր բլոգինգ է անում, ինչ որ կոնտենտ է արտադրում, կապ չունի, վատ թե լավ, հիմա կարող է մարդը մտնում է, ինչ որ իր կյանքից է պատմում, բան է պատրաստում, այդ իր կոնտենտն է, ես այդտեղ քննադատելու խնդիր չունեմ։ Բայց ինչ եղավ իմ զանգորմանքը, որ փաստացի մարդը ոչ մի բանով չի զբաղվում, մի 4-5 նկար կա, այսպես շատ Photoshop-ով սարքած ֆիլտրներով եւ տեսնում ես հարցը առաջանում ոնց է այդքան բաժանորդ մարդը ձեռք բերել։ Ու բնականաբար եկավ հիմա իմ զարմանքի պահը, որ ինչը ինձ ապշեցրեց այն հանգամանքը, որ մարդիկ մտնում են live, այսինքն հայկական TikTok-ը դա ավելի շատ սթրիմային է, նստած են live-ի ժամանակ, ֆիլտրներով 1000, դեմքերը չեմ ճանաչում, ոնց որ մտածում եմ, այս աղջիկը 5 անգամ տեսա, հետո պարզվում է, չէ, նույն աղջիկը չի, պարզապես ֆիլտրն է նույնը, սենց ծաղիկներով ֆիլտրն է։ Լավ, հասկացանք, որ սենց ձանձրալի խոսում է, հələ փող ուղարկեք, հələ տկտկացրեք, փող ուղարկեք, ինչ որ մունատ են գալիս մարդկանց վրա այնտեղ իրենց աուդիտորիայի, ես ապշահար եմ լինում։ Ու մի այլ ապշեցուցիչ գագաթնակետը, որ մարդիկ հայհոյում են իրար։ Ես զարմանում եմ նման բառամթերք որտեղից, նման բառապաշար որտեղից, ու այստեղ աղջիկների ու տղաների տարբերություն չկա, աղջիկները շատ ավելի թույլ են տալիս իրենց ընդհարցակվել, ու մտածում եմ, որ թողնես մեր հայերը խոսում են խոնարհությունից, հեզությունից, մեր հայրենի, մեր հայերը, ժողովուրդ, TikTok-ի խնդիրը չի, խնդիրը պարզապես այն հարթակն է, որը ցույց է տալիս քո հասարակության հայելին։ Այո, գերմանական TikTok-ում
ամերիկյան TikTok-ում էլի կան ֆրիկներ, բայց 99% ֆրիկ ես չեմ հասկանում։ Հիմա դե ես ուսումնասիրում եմ, չէ, հարթակը, ալգորիթմները, որպեսզի կարողանամ այսպես այնտեղ տեսնել, արդյոք այդ հարթակը իմն է, թե ոչ։ Ու ես մտնում եմ ու տեսնում եմ լայվի ժողովուրդ հələ փող ուղարկեք, մեկին ասում է դու դե ես տենց բառապաշարից չեմ հասկանում, ինչ որ այսպես level կա, որ դու նվերներ ես ուղարկում մարդկանց լայվի ժամանակ, ինչ որ այդտեղ երևում է, որ դու բարձր level-ի ես հասել։ Մուննաթ են գալիս, դու բարձր level ունես, ինչի ինձ փող չես ուղարկում, այնտեղ մեկն ասում է բոլորին ուղարկում եք, ինձ չեք ուղարկում, գրազ են գալիս, թե մեկի քիթը վառեց, ուրեմն այն մյուսը փող պիտի ուղարկի։ Ոնց որ մի հատ շոու է, ֆրիկ շոուի նման է։ Ու անկեղծ ասած, այդ ինձ բավականին զարմացնում առաջին հերթին, որ նման մարդիկ ունեն շատ մեծ աուդիտորիա եւ ամենակարևորը նման մարդկանց դիտում են։ Եթե նման մարդկանց չդիտեն, այդ դեպքում ժողովուրդ եւ այդ մարդիկ այդտեղ չեն լինի եւ նման կոնտենտ չեն տա, հա։ Ժողովուրդ, ես լիբերալ, ես շատ ազատական մարդ եմ, ես շատ տոլերանտ մարդ եմ, բայց եթե քո հարթակը վերածվում է ինչ որ մի զուգ հարանակոնքի, անկեղծ ասած ես ապշահար եմ լինում։ Բայց այստեղ կա նաև մի մեծ բայց, ես սկզբից խոսեցի, որ շատ դրական արձագանք եմ ստանում, այո, ես ինչպես միշտ հավաքել եմ իմ շուրջ նաև այնպիսի մարդկանց, որոնց հետաքրքիր է թեմա միգրացիա, ինձ գրում են այնտեղ նաև անձնական ինչ-որ նամակներ են գրում, որպեսզի կարողանամ իրենց հարցերին պատասխանել, ու ինչպես եւ YouTube-ում, կարծում եմ, որ TikTok-ում ես կհավաքեմ այնպիսի աուդիտորիա, որոնց որ հետաքրքիր է կոնտենտ։ Հիմա դուք հարց կտաք ինձ, բա լավ, այսքան բողոքում ես, այսքան զարմացած ես, ինչու ես դու որոշել շարունակել կամ ինչու ես սկսել, հա։ Սկսելը ասեցի, հիմա ասեմ ինչու որոշեցի շարունակել։ Առաջին հերթին ես կարևոր եմ համարում, որ նման հարթակում լինեն նաև տեղեկատվական նյութեր, լինեն նաև նյութեր, որոնք որ իրենց մեջ լրջություն են պարունակում։ Հասկանում եք։ Գուցե եւ այնտեղ ես կարողանամ ավելի հումորային ինչ-որ բաներ անել, բայց այնուամենայնիվ ես կարևոր եմ համարում, որ բացի նրանից, որ ցածրակարգ ինչ-որ իմաստ բովանդակություն չունեցող նյութերից, վիդեոներից, բացի նաև լինի շատ ավելի այլ տեսակի վիդեոներ, հասկանում եք։ Կարծում եմ, որ հաջողություն կունենամ լայվերի հետ կապված, ասեմ, որ ես այս վերջերս առաջին անգամյան լայվ փորձեցի, ես անկեղծ ասած շատ այսպես շատ հուզված էի ու շատ էլի պոզիտիվ արձագանք ստացա, ինչ որ մարդիկ գրում էին, հարցնում էին որտեղից եմ, ինչով եմ զբաղվում, չէ, շատ հետաքրքիր, շատ պոզիտիվ, չգիտեմ, ես բավականություն ստացա ու միևնույն ժամանակ հենց դա զարմանում եմ, որ մարդ մտնում է, բան չի խոսում, ասես նայում է էկրանին, ով մի բան գրում է, ոնց ես, քեզ ինչ։ Հարցնում ես, այ մարդ, եթե պետք է մուննատ գաս այդ մարդկանց վրա, ուր ես մտել։ Ուր ես մտել, ես նենց ապշահար եմ ելնում, թե տղեկը, թե աղջիկը մտնում են սենց ռոժը դեմքը սենց յախիդնի, սենց դամքա սենց նստած, այն որ մտնում ես պատահական վախենում ես, բոլորին չորում է, հայերեն ասված, ես ապշահար եմ եղել, որովհետև այնտեղ մուննաթ են գալիս ինձ նվեր ուղարկեք, մուննաթ են գալիս ինչի ինձ փող չեք ուղարկում, ժողովուրդ, աուդիտորիայի հետ այդպես չեն աշխատում, աուդիտորիայի հետ ես սովորացնեմ TikTok-ի ժողովրդին, ձեզ թվում է, որ եթե մարդկանց ինչքան կոպիտ եղարք, այնքան կսիրվես, ոչ, այտենց միայն հոգեբանական բարդույթներ ունեցող մարդիկ են սիրում եւ որ իրենց այսպես վատ ես վերաբերվում, իրենք ավելի ձգտում են քեզ մոտ, հոգեբանորեն առողջ մարդը չի սիրում, որ իրեն վիրավորում են։ Մի խոսքով ես կարծում եմ, որ մի 6 ամիս հետո ես նորից տեսանյութ կպատրաստեմ եւ կխոսեմ նաեւ իմ հաջողությունների եւ ինչու՞ չէ նաեւ ձախողումների վերաբերյալ TikTok-ում եւ կտեսնենք թե ինչա մեզ սպասվում։